Հայաստանի պատմության թանգարանը ունի բազմաթիվ կրթական ծրագրեր։ Այսօր թանգարանները, ինչպես նշեցինք, ուղղակի ցուցադրական տարածքներ կամ միայն ժամանցի վայրեր չեն, այլ նաև գիտելիք ստանալու, կրթվելու հարթակներ են, եւ այդ առումով մենք ունենք բազմազան կրթական ծրագրեր տարբեր տարիքային, մեծամասամբ դպրոցական, բայց ոչ միայն դպրոցական տարիքի երեխաների համար, այսինքն բացի ցուցադրությունը նայելը, կարող են նաև մասնակցել որևէ կրթական ծրագրի, ինչ որ բան իրենց ձեռքով պատրաստել, ինչ որ մի բան իրենց իմացածով եւ տեսածով փնտրել, ավելացնել, փոփոխել, այսինքն այդ ինտերակտիվ կրթական ծրագիրը այդ ինտերակտիվ հնարավորություններն է տալիս։ Եւ մյուս ծրագիրը, որը կուզեի առանձնացնել, դա թանգարանի շրջիկ արկղի միջոցով ցուցադրությունն է, որը վերջին տարիներին մեր թանգարանի հավաքածուից տարբեր պատմական շրջաններ ընդգրկող առարկաների կրկնօրինակով մենք այդպես շրջիկ արկղ ենք անունը դրել, ունի նաև իրեն ուղեկցող բաներ, ինֆորմացիոն այդպես բուկլետներ, եւ մեր թանգարանի կրթական բաժնի աշխատակիցները շրջում են Հայաստանի տարբեր մարզերում, տարբեր գյուղերում եւ բացառապես անվճար ներկայացնում են թանգարանը, ներկայացնում են մեր պատմությունը, կրթական ծրագիր են նաև կազմակերպում եւ երեխաները հնարավորություն ունեն ոչ միայն տեսնելու, այլ նաև վերցնելու, շոշափելու։